Իսկ մենք մտածել ենք հուլիս ամսվան ամրան շոքին ու տապին, երկյուի Լայանան ամենուր փնտրում էր իր տղամարդուն ու ասել, որ դա նրան հաջողվեց, նա վերջապես գտավ իր միակ սիրուն։ Արամայիս Հայրապետյանն էլ այս երգի հիման վրա նկարեց տեսահոլովակ, Ռիչարդ Մադլենյանը գրել է երգը, իսկ Լայանան ստանում է մրցանակ։ Լայանը։ Ողջույն Լայանը, շնորհավոր մրցանակի համար։ Ողջույն եմ բոլորին։ Ինչո՞ւ ես ասելու։ Ես շնորհակալ եմ, որ գնահատում եք իմ և իմ կատարած աշխատանքը և ես արժանացել եմ նման մրցանակի։ Եվս մեկ անգամ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ստացիր մրցանակը, ծաղիկները։ Լայանա, ինձ շատ ջերմ ծափահարություններ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։